Ֆորտունա եթեմ լրատվության ժամը, ես Անետ Կարապետյան եմ, բարև ձեզ։ Օրակարգային մի շարք հարցերով մարզխորհրդի նիստ է տեղի ունեցել մարզկենտրոն Վանաձորում, մարզպետ Արթուրն Աբանդյանն անդրադարձել է համապետական շաբաթօրյակին որակում տվել կատարված աշխատանքներին։ Օրակարգի առավել ուշագրավ հարցերն առաջարկվող տեսանյութում։ Մարզպետ Արթուրն Աբանդյանը նախամփոփեց համապետական շաբաթօրյակը, նշելով, որ եզակի նախաձեռնությանը մարզից 14,000 մարդ է մասնակից եղել։ Նախաձեռնությունը մաքրել է տարիների վաղեմություն ունեցող աղբանոցներ։ Մարզի ղեկավարը շնորհակալություն հայտնեց համայնքների ղեկավարներին աշխատակազմերին ակտիվ մասնակցության համար։ Մաքրվել են տարածքներ, որտեղ տարիներ շարունակ աղբաթափվել է և երբեք չի մաքրվել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, հատկապես այն համայնքի ղեկավարներին, ովքեր ակտիվ մասնակցություն ցուցաբերեցին այս կարևոր գործընթացի մեջ։ Եվ ուզում եմ իմ շնորհակալությունները փոխանցել ձեր համայնքի այն բնակիչներին, ովքեր ակտիվ մասնակցություն ունեցան մեզ համար շատ կարևոր այս ծրագիրը։ Շնորհակալությանը հաջորդեց հոր դորը, այն որ պետք է չթողնել տարածքներ նախտոտել, կիրառելով ցանկացած մեթոդ, բացատրական աշխատանքներից մինչև վարչական միջոցներ։ Հավոզված եմ, որ յուրաքանչյուր համայնքի ղեկավար պատասխանատվությամբ է մոտենում իր համայնքի մաքրության գործին։ Եվ խնդրում եմ ու պահանջում, որպեսզի այսուհետևս մաքրությանը սանիտարական վիճակին համայնքների չափին ցուցադրվում։ Հայաստանի Հանրապետության օրենսդրական և գերատեսչական իրավական ակտերի մասին մարզի տեղական ինքնակառավարման մարմիններին իրազեկելու հարցով մարզխորհրդի առաջին զեկույցն աշխատակազմի ղեկավարին էր։ Փոփոխությունների էին ենթարկվել տիմօրենքը, մասնավորապես համայնքի ղեկավարի լիազորությունների նոր գործառույթներ են ավելացել սոցիալական պաշտպանության ոլորտում։ Եվ այդ լիազորությունների համար օրենքով նախատեսված համայնքային սոցիալական աշխատողի ինստիտուտը ներդրվեց, մասնավորապես 5000-ից ավելի բնակիչ ունեցող համայնքի աշխատակազմում ստեղծվում է համայնքային սոցիալական աշխատողի հաստիք։ Սա կապված է նաև սոցիալական աջակցության մասին Հայաստանի Հանրապետության նոր օրենքի հետ, որտեղ հստակ ամրագրված են սոցիալական աշխատողի հիմնական իրավունքները և պարտականությունները։ Ես խնդրում եմ 5000 և ավելի բնակիչ ունեցող համայնքներին ուշադրություն դարձնել և հնարավորինս կարճ ժամկետներում սոցիալական աշխատողի հաստիքը ներդնել։ Հաջորդը գնումների մասին օրենքին էր վերաբերում, որն ապրիլի 25-ից ուժի մեջ է մտել։ Խոսվեց նաև արտակարգ իրավիճակներում բնակության պաշտպանության մասին օրենքի փոփոխության մասին, մասնավորապես պետական կառավարման և տիմ կազմակերպությունների բնակության ազդարման և իրազեկման կարգի փոփոխության։ Աշխատակազմի ղեկավարի զեկույցում տեղեր գտել նաև պետության նախագահի հանձնարարականը։ Մինչև 2019 թվականին ավարտը նախատեսվում է առաջնահերթության կարգով գուցել զոհված մահացած զինծառայողների անօթևան ընտանիքների և առաջին խմբի հաշմանդամների բնակարանային ծրագիրները։ Հնարավորինս սերբ ժամկետում պետք է համապատասխանեցվի համապատասխան նորմատիվ իրավական ակտերին և հաստատքները պետք է ուղարկենք պաշտպանության նախարարություն։ Մարզի համայնքների բյուջեների 2017 թվականի անցած ժամանակաշրջանի սեփական եկամուտների կատարման մասին զեկուցեց ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրաչ Պապոյանը, տեղեկացնելով, որ այս մասով դարձյալ մտահոգիչ հարցեր կան՝ մուտքեր չունեցող համայնքներ և բաց թողումներ։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ եկամուտների հավաքագրումը ապահովել է 106.4%։ Մարզի համայնքների բյուջեները 2017 թվականի 4 ամսվա կտրվածքով նախատեսված եկամուտների հավաքագրումը ապահովել է 98.7%-ով կամ նախատեսված 2,058,000,000 դրամի դիմաց հավաքագրվել է 2,031,300,000 դրամ։ Համայնքների սեփական եկամուտների հավաքագրումը մայիսի 1-ի դրությամբ պլանային 838,000,000 դրամի դիմաց կազմել է 511,500,000 դրամ կամ 95%։ 2016 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ հավաքագրումը աճել է 20.4 միլիոն դրամով կամ 4.1%։ Վերջին ամիսները վերլուծությունը ցույց է տալիս, որ համայնքների սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշներում հանդման միտում է նկատվում։ Մայիսի 1-ի դրությամբ միայն 45 համայնքներում կատարողականը կազմել է 100% և բարձր, 2016 թվականին դեռ 39 համայնքի փոխարեն 80-ից 100% հավաքագրում ապահովել է 2016-ին 38 համայնք, 17-ին 25 համայնք։ Մարզի 16 համայնքի սեփական եկամուտների հավաքագրումը 60%-ից ցածր է։ 2 համայնքում՝ Ջրաշենում և Սարամեջ համայնքում, ընդհանրապես սեփական եկամուտների մուտքեր չեն գրանցվել, իսկ հողի հարկի գծով 18-ում մուտքեր չեն ապահովվել։ Այդ համայնքներն են Հալավար, Կարաբերդ, Այգեհա,
Ծաթեր հաղպատ մղարդ չկանոս արջապետ Վլագոդարն ու Պետրովկա Պաղախույր Արձենի ապավեն նոր խաչակապ ծարալան և հոմնանադր համայքներ։ Մարզպետի հարցն ուղղվեց Ջրաշենի համայնքապետին։ Հարում դրան չկա ժողովի ձեր։ Քո հողի հայրը դուք ի՞նչ ես ուզում մայիս ամսին։ Մայիս ամսին։ Ես գլխամ։ Վաղ է եմ, ուղարկել եմ այդ քո բոլոր հարցերը անձամբ։ Մարզի ղեկավարը ևս մեկ անգամ խստիվ հանձնարարեց մեծ ուշադրություն դարձնել և հետևողական աշխատանք տանել սեփական եկամուտների հավաքագրման գործում։ Հրար Պապոյանը ներկայացրեց նաև աշխատավարձերի պարտքերի ցուցանիշները, որոնք կան միայն մարզկենտրոն Վանաձորում։ Այս մեկ ընդերությամբ պարտքերը կազմել են 64.1 միլիոն դրամ, որն ամբողջությամբ Վանաձոր համայնքի աշխատավարձի պարտքն է։ Սակայն նշեմ, որ մայիսի 29-ի դրությամբ աշխատավարձի պարտքը Վանաձոր համայնքում կազմում է 5.204.700 դրամ։ Օրակարգի հաջորդ հարցում մարզի համայնքներում 2017 թվականի առաջին եռամսյակում իրականացված վարչական հսկողության արդյունքներն էին։ Մարզպետանի աշխատակազմի իրավաբանական բաժնի պետ Ալիք Սահակյանը փոխանցեց, որ ստուգումներ են արվել մի շարք համայնքներում՝ Փամբակ, Քարաբերդ, Քարաձոր, Գարգար, Շենավան, Միխայելովկա։ Բաժնի պետը ներկայացրեց ֆինանսական բնագավառին արձանագրած խախտումները, ընդգծելով այն, որ բացառությամբ Ստեփանավան համայնքի այլ համայնքների ղեկավարների կողմից չեն կիրառվում վարչական վարույթներ, տեղական տուրքերը և հարկերը չվճարող բնակիչ ների նկատմամբ։ Ֆինանսական բնագավառում չեն պահպանվել նաև թիմ օրենքի 84-20 երկրորդ կետի պահանջները։ Այսինքն մինչև համայնքի հնգամյալ զարգացման ծրագրի կամ տարեկան բյուջեի նախագծերը համայնքի ավականու հաստատմանը ներկայացնելը պետք է կազմակերպվի և անցկացվի հնարավոր բաց լսումներ կամ քննարկումներ։ Իրավական ակտերի մասին ՀՀ օրենքի 27.1 հոդվածով սահմանված ժամկետներում։ Տեղական տուրքերը առանձին դեպքերում գանձվում են ուշացումներով կամ թերի է պահպանվում տեղական տուրքերի և վճարների մասին օրենքի 15-րդ հոդվածի պահանջը, ըստ որի տեղական տուրքը պետք է գանձել նախքան այդ լիազորությունների կամ գործողությունների իրականացումը, ելնելով սույն օրենքին համապատասխան սահմանված տեղական տուրքի դրույթաչափերը։ Սահակյանը ներկայացրեց նաև հողաշինության բնագավառում արձանագրված խախտումները։ Համայնքի օգտագործողներին տրամադրվում է վարձակալության հողամաս առանց համայնքի ավականու հետ համաձայնեցելու։ Մասխորթի նիստին ներկա Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարության տարածքային կառավարման վարչության պետն իր նկատառումները հայտնեց համայնքներում հայտնաբերված իրավախախտումների, մասնավորապես սոցիալական օգնությունների տրամադրման վերաբերյալ։ Վերջին ընտրադարձավ նաև նախարարության և մարզպետանների համատեղ աշխատանքին, ընդգծելով, որ կառավարության աշխատակազմումը 2017-2025 թվականների զարգացման ռազմավարական ծրագիրը, վերջինս խոսեց նաև դրա կարևորությունից։ Զարգացման ռազմավարությունների իրականացման և նպատակներն են ընդգծված և գերակայությունները և գերական խնդիրները։ Եվ դրանք ապահովելու համար մենք հիմա նոր փաստաթուղթ ենք սկսում մշակել, դրանք գործառնական ծրագրերն են։ Բոլոր մարզերի բոլոր համայնքները պետք է կարողանան զարգացնել իրանց կարողությունները, մասնագետների ունակությունները մրցունակ ծրագրեր գրելու մշակելու համար։ Մարզի ղեկավարն ամփոփելով մարզխորհրդի նիստը տվեց մի շարք հանձնարարականներ, գլխավորում պահելով սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշների դաշտում առկա բաց թողումները։ Եթե նույնիսկ ես համայնքի ղեկավար եմ և ուզում եմ, որ մուտք ապահովի իմ հողի հարկը, իմ գույքի հարկը, գոնե ես պարտավոր եմ, չեմ վճարում։ Գոնե այդ համայնքային ծառայողները, քանի համայնքային ծառայողներ, բայց չեմ վճարում։ Բայց ո՞նց հնարավոր է ամսի 25-ը ու վճար չլինի։ Սա խոսում է այն մասին, որ համայնքի ղեկավարներ ունեն, նպաստից նպաստ են հարկավակում, թոշակից թոշա, ինչ ամօթքը նպաստարու թոշակարվել։ Նիստի ավարտին եղան նաև հայտարություններ։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կիրակին մարզկենտրոն Վանաձորում հանգեցած էր, այստեղ նշել են Ղարաքիլիսայի հերոսամարտի 99-ամյակը, միջոցառմանը ներկան եղել Լոռու մարզպետը, գուգայաց թեմի առաջնորդ ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շահմազանովը և աշխատանքի սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը։ Հերմինե Յավերյանի անդրադարձը։ Ko
Բարձր շնորհավորանքներով երկու բառով Վանաձորում տրվեց Հանրապետության օրվա նվիրված տոնակատարությունների մեկնարկը։ Միջոցառմանը ներկա էին մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, զինվորականներ, երկրապահներ, այլ քաղաքացիներ։ Ներկա էին նաև գերատեսչությունների ղեկավարներ, ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը և աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը։ Օրը վանաձորցիներիս համար կրկնակի տոն էր, քանի որ կոտրած եկեղեցու մոտ է մղվել Ղարաքիլիսայի ճակատամարտը։ Կշլավ գյուղում, բզով դալի մատույցներում ու մայմեղ լեռան լանջերին թուրքական գերակշիռ զորքերի դեմ վասն հավատող վասն հայրենյաց 1918 թվականի մայիսի 24-ից 28-ը ճակատագրական մարտեր են մղել մեր նախնիները։ Մեր ժողովրդի պատմությունը ոչ այլ ինչ է, քան անկախության համար պայքար։ Եվ այդ անկախության համար պայքարը սկսվեց դեռևս Քրիստոսից առաջ 2492 թվականին, երբ մեր հայր նահապետը կրիստալով արևելքի դիտամբերի դեմ հաղթանակեց և իլուր ողջ աշխարհի հայտարարեց, որ մենք Աստծո կամոք ծնվել ենք Հայոց հայրենիքում որպես հայեր և չունենք այլ առաքելություն։ Մեր առաքելությունը պետք է լինի ապրել ու արարել մեր հայրենիքում, այն է հայկական բարձրավանդակում։ Սա իսկապես կարող ենք ասել, որ մեր ազգային վերազարթոնքի կարևորագույն հանգուցային կետերից մեկն է եղել Ղարաքիլիսայում ճակատամարտը, և մեր պապերը իսկապես իրենց անկոտրում կանքով և ապրելու վճռականությամբ ցույց են տվել մի քանի տասնյակ անգամ գերազանցող հակառակորդի ուժերին, որ հայը պետք է ապրի ու հայն ապրելու իրավունք ունի, և ես կարծում եմ, որ իսկապես բեկումնային է եղել Ղարաքիլիսայում Բաշապարնում և Սարդարապատում ճակատամարտերը, որից հետո մենք կարողացել ենք երտել մեր նոր պետությունը, նոր անկախությունը, և այսօր արդեն որպես նորանկախ պետություն, 25 տարեկան պետություն, մենք պետք է ավելի հաստատուն քայլերով առաջ գնանք։ Մի խորհուրդ կա, որ երբ մեր ամբողջ ժողովուրդը միասնական է, այս պարագայում հային որևէ մեկը չի կարող որևէ ձևաչափով նեղություն պատճառել։ Ընդհանրապես մայիսյան հաղթանակները և մայիս ամիսը հայ ժողովրդի համար շատ կարևոր ամիս է, հաղթանակների ամիս է, և բնականաբար մայիսի 28-ին դու մտքով հետ ես գնում և փորձում ես պատկերացնել այն իրավիճակը, որ եղել է 99 տարի առաջ, և անկեղծ ասած հասկանում ես, որ 99 տարի առաջ լինել չլինելու հարց է դրված եղել հայ ժողովրդի առջև, և փառք ու պատիվ մեր այն հերոսներին, ովքեր կարողացան բոլորին ապացուցել, որ հայը եղել է, կա ու պետք է լինի, որովհետև գոնե այդ դժվար պահերին մենք կարողանում ենք համախմբվել, շատ լավ գիտակցելով, որ մեր ուժը մեր համախմբվածության մեջ է։ Հուսով եմ, որ Հայաստանի երրորդ հանրապետությունը կհարատևի, ուզում եմ, որ առաջին, երկրորդ և երրորդ հանրապետությունների շղթան սահմանափակվի պատմական երկար ու հարատևող ժամանակաշրջանի մեջ, և մենք այլևս դուրս գանք այդ զոհի նահատակի կարգավիճակից ու իմանանք, որ բոլոր ճակատամարտերը մենք մեր կյանքի հաղթել ենք։ Տոնական միջոցառման ընթացքում հրետորները խոսեցին Ղարաքիլիսայի ճակատամարտի պատմական և ռազմաքաղաքական նշանակության մասին, ընթերցվեց երկրապահ կամավորականների միության ղեկավար Արցախի հերոս Մանվել Գրիգորյանի շնորհավորական ուղերձը։ Սարդարապատի, Բաշապարանի ու Ղարաքիլիսայի մարտերում է որոշվել տարածաշրջանի հայերի գոյության հարցն ու հետագա ճակատագիրը, թեև այս մարտերում մեծ կորուստներ ենք տվել այնուամենայնիվ Կովկասում թուրքական զորքերի հրամանատար Վեհիպ Փաշան հետագայում Բաթումի բանակցություններում խոստովանել է, որ դա պատմության մեջ բացառիկ ճակատամարտ էր։ Ղարաքիլիսայի մոտ հայերը ցույց տվեցին, որ կարող են աշխարհի լավագույն զինվորներ լինել, և որպես նախնիների նարժանի հետնորդներ մեր սերունդը պետք է ոչ միայն քաջության օրինակ լինի, այլ նաև փայփայի նրանց թողած ժառանգությունը, անկախ պետականությունը։
ավելի վեհ էս երկրի վրա այլ ժառանգություն մենք չունենք, քան pedagogությունը, որ սրբորեն պետք է պահենք։ Այդ pedagogությունը մեր անձնագիրը, մեր լինելության, մեր իրավական ամեն ինչի փաստաթուղթն է, մեր ով լինելու փաստաթուղթն է։ Ուզում եմ, որ մեկը միշտ գիտակցենք ու այն սեպականացնենք յուրաքանչյուրս խղճով, մտքով և հավատքով։ Գուգարաստենի առաջնորդը նաև հոգեհանգստյան կարգ կատարեց, ապա ներկաները հարգանքի տուրք մատուցեցին մարտերում ընկածների հիշատակին և հուշաքարի մոտ ծաղիկներ խոնարեցին։ Երրորդ բանակային կորպուսի հետախույզների ելույթներից հետո հյուրերը շարժվում են դեպի տեխնիկան։ Ո՞նց է գրակում։ Էսի հերթին է ապրացվում, մարդական հերթին է։ Ինչպես է գրակում, հետաքրքրվում են նախարարն ու մարզի ղեկավարը։ Ցուցադրվող զինտեխնիկայի պատասխանատուն բացատրում է. Փոխմարզպետն էլ բահաչկորցնելով ձեռքն է առնում և ուսումնասիրում հրացանը։ Ծառայություն անցածները հիշողությունն արթնացնելով, մյուս քաղաքացիները նոր հուշեր ստեղծելով լուսանկարվում են հայոց բանակի զենքի ու զինվորների հետ։ Արջևում Ղարաքիլիսայի ճակատամարտի 100-երորդ տարելիցն է, այդ կապակցությամբ մեծ միջոցառումներ են սպասվում, քաղաքապետի խոսքով արդեն պլաններ են կազմվում։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Բացառիկ ցուցահանդես մարզկենտրոն Վանաձորում կրկին նվիրված Ղարաքիլիսայի հերոսամարտի 99-ամյակին, Վաչե Մատինյանն է պատմում։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնում կայացավ Տիգրան Հարությունյանի նկարների ցուցահանդես, այն նվիրված էր Ղարաքիլիսայի ճակատամարտի 99-ամյակին և կրում էր Սև եկեղեցու ճակատամարտը խորագիրը։ Ամենից սկսվեց դեռ 2012-ին, երբ գեղանկարիչը սկսեց հետաքրքրվել սեփական ծննդավայրի պատմությունով։ Ուսումնասիրելով հազարամյակների պատմություն ունեցող Ղարաքիլիսա գիրովական Վանաձոր քաղաքի պատմությունը, երիտասարդ նկարիչը կանգ առավ 20-րդ դարի ամենամեծ ճակատամարտերից մեկի՝ Ղարաքիլիսայի ճակատամարտի վրա։ Ոգեշնչվելով Ղարաքիլիսցիների քաջությամբ ու հերոսություններով, Տիգրան Հարությունյանը որոշեց նկարել կտավ նվիրված ճակատամարտին։ Հաղթանակ ենք ունեցել եւ այդ հաղթանակը ոչ միայն փոխել է մեր ճակատագիրը, մեր ազգի ճակատագիրը, այլ նաև մոլորակի։ Ինչպես ցուցահանդես, այնպես էլ կտավը կրում էր Սև եկեղեցու ճակատամարտ անվանումը, որը ևս պատահական չէր։ Ղարաքիլիսը նշանակում է Սև եկեղեցի։ Ցուցահանդեսին բացի գլխավոր կտավից ներկայացված են նաև նկարչի վերջին 3 տարիների աշխատանքներն ու էսքիզները։ Բացի նկարները, շատ էսքիզներ եմ կատարել, այս ամբողջ կտավը նատուրաներից, բնորդներից է նկարված, իսկ դրանք իմ հոգեվիճակներ, նկարներից մեկը վերնագիր է Հաղթանակ Արյան քնով, կա ունենք սպանդ թեմայով նկար այնտեղ, լյարդացած արևը, էլի մեր հայոց պատմության էջերից է, ու անդունդ, տենց այդ կապ ունեն այդ նկարները մեր մի ամբողջ այս մեծ նկարի հետ։
Տիգրանը շատ ապրի, որ կարողացել է 100-ամյակին ընդառաջ մոնումենտալ կտավ ստեղծել։ Կան աշխատանքներ, որոնք իմ ուշադրությունը շատ գրավեցին, կոնկրետ այս աշխատանքը շատ համարձակ գույների ընտրությունն է, շատ համարձակ, եւ գիտեք, նայում ես այս նկարների ցուցադրված շարքը, դու կարողանում ես նայես, որ այս մարդը տարբեր ուղություններով է զարգացնում։ Կան նկարներ, որոնք տխրություն են քեզ ներշնչում, որոնց գույնային գաման հենց այդպիսին է, բայց կան, որ քեզ մտորելու, մտածելու հնարավորություն են տալիս։ Կտավը իսկապես բավական խոսում է, որովհետև այս մահացած, հա, նահատակված մարդկանց կողքին կա նաև մարդ, որ շարունակում է պայքարել իր թրով, հա, դա կարծում եմ հայի տեսակն է, որ մինչևերջ շարունակում է պայքարել։ Այսպիսի ցուցահանդեսներ շատ կարևոր են, որ հանրության լայն զանգվածները տեղեկացված լինեն հեղանկարչության նվաճումների մասին։ Այս անգամ թերևս ներկայացված են յուրահատուկ աշխատանքներ, նմանատիպը չի եղել դեռևս։ Ես կասեի, Հարությունյանը ոչը փոխել արդեն, դուրս է եկել մի քիչ այն ռամկաների մեջից, որը որ դրված էր մինչև հիմա։ Տիգրան Հարությունյանը իր կատարած աշխատանքի համար արժանացավ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի շնորհակալագրին։ Վաճեմատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Հիմա մարդասիրական միակ մրցանակաբաշխության մասին, Ապրորա մրցանակի այս տարվա դափնեկիրը Թոմ Քաթինան է, ով օրեր առաջ այցելել էր նաև Վանաձոր։ Ամենաարժանավոր մրցանակակրի մասին պատմում է իմ գործընկերը։ Նախորդին Հայոց Հանրապետության հրճակման օրը կայացավ Ապրորա մարդասիրական մրցանակի եզրափակիչ փուլ անցած հավակնորդների պարգևատրման արարողությունը։ 66 երկրներից ստացված ավելի քան 550 առաջադրումներից դափնեկիր ճանաչվեց կաթոլիկ միսիոներ բժիշկ Թոմ Քաթինան։ Ստանալու է 100 000 դոլարի պարգև եւ նվիրատվության շղթան շարունակելու բացառիկ հնարավորություն 1 միլիոն դոլարի դրամաշնորհի արժանացնելու իր ընտրած կազմակերպություններին։ Բժիշկ Քաթինան մրցանակը փոխանցելու է ԱՄՆ-ի Աֆրիկյան առաքելության առողջապահական հիմնադրամին, Կաթոլիկ առողջապահական առաքելության խորհրդին եւ Գերմանական քանչանաբրի կազմակերպություններին։ Դառնալով 2017 թվականի Ապրորա մրցանակի դափնեկիր, Թոմ Քաթինան ասաց. «Մենք պարտավոր ենք հոգտանել մեր քույրերի եւ եղբայրների համար։ Յուրաքանչյուր մարդ իր ներդրում ունենալու հնարավորություն ունի։ Մեր բոլորի մարդկայնությունը կարող է առաջնորդել մեզ դեպի ավելի պայծառ ապագա։ Հավատքով լեցուն, ես հպարտությամբ շարունակելու եմ ծառայել աշխարհին եւ դարձնել այն ավելի լավը»։ Թոմ Քաթինան ներշնչանքի աղբյուր է բոլոր նրանց համար, ովքեր երբևէ կասկածի են առել մարդկայնության գոյությունը։ Չնայած անարդարության ու զոհողությանը, նա իր կյանքը նվիրել է հաջորդ սերնդի համար պայծառ ապագա երաշխավորելու գործին։ Այլոց մատուցած նրա ծառայությունը ոգեշնչող է, և մենք հուսով ենք, որ նրա շնորհիվ փրկվածները կշարունակեն երախտագիտության շղթան, իրենց հերթին դառնալով փրկիչներ։ Ապրորա մրցանակի շնորհման հանդիսավոր արարողությանը հյուրերը մեծ արման արժանացրին նաև այս տարվա մյուս 4 հավակնորդների բացառիկ ներդրումը, նրանց շնորհելով 25,000 դոլար իրենց մարդասիրական գործունեությունը շարունակելու համար։ Այսպիսով Հայոց ցեղասպանության վերապրողները իրենց իրախտագիտությունը հայտնեցին իրենց բրկողներին մարդասիրության բացառիկ օրինակ ցույցալով ոչ միայն խոսքով, այլ նաև գործով։ Այս երկրին նայելիս առաջին հայացքից չես պատկերացնի, որ հազարավոր կյանքեր են փրկել։ Դրանք պատկանում են Աֆրիկայի մայրցամաքի հարավային Սուդան պետության սահմանին Նուբայի լեռներում 750 000 բնակչին սպասարկող միակ բժշկին։ Արմատներով իտալացի, բայց Ամերիկայում մեծացած դոկտոր Թոմը կամ Թոմ Քաթինան 9 տարի է ծառայում է Աֆրիկյան այս ժողովրդին։
Սուդանում բռնկված եւ 6 տարի տևած քաղաքացիական պատերազմի օրերից գործածությունից դուրս եկած բժշկական գործիքներով ու դժվարին պայմաններում միայնակ է պայքարում պատերազմից վիրավորումների ու տարատեսակ համաճարակների դեմ։ 436 մահճակալ ունեցող գթության մայր հիվանդանոցում օրական սպասարկում է 400-ից ավելի մարդու եւ տարեկան վիրահատում 1000 հիվանդի։ Սուդանում յուրահատուկ փորձառություն եմ ձեռք բերել աշխատելով լեռների ամենամեծ հիվանդանոցում, գործ եմ ունեցել մալարիայի, թոքախտի, մեծահասակների ու երեխաների մոտ հանդիպող տուբերկուլյոզի, պատերազմական իրավիճակներում ստացված տարբեր վնասվածքների ու քաղցկեղային տարբեր հիվանդությունների հետ։ Անկախ ներդրած ջանքերի ու արդյունքի անհամապատասխանությանը, հուսահատությանն ու հոգնածությանը, աշխարհից կտրված այս տարածքում բժիշկը շարունակում է իրականացնել իր աստվածահաճո առաքելությունը։ Այդքան դժվարություններին միայնակ դիմակայելու գաղտնիքը մեկն է, ասում է բժիշկ Կաթինան, եղբայրներին ու քույրերին հոգտանելու եւ գթասրտության, Քրիստոսի ուսմունքն ու սրբերի 2000-ամյակ առաջ թողած օրինակը։ I know you're the first Christian nation and your ethics here are Christian ethics and I think those are the ones that guide me. Մարդասիրական Ավրորա մրցանակի այս հավակնորդը 3 հայ ռազմական բժիշկների շնորհիվ է կարողացել Հայաստան գալ։ Վանաձոր այցի առաջին կանգառը եւս սկսել է հայ գոհեգաների հետ հանդիպմամբ։ Վանաձորի բժշկական կենտրոնի տնօրեն Վարդան Աբովյանի հարկի տակ ջերմընդունելություններ կազմակերպվել։ Տանտերերն ու հյուրերը կիսվեցին Սուդանի ու 88-ի երկրաշարժի, ինչպես նաեւ իրենց գործունեության ընթացքում ձեռք բերած փորձառության մասին։ It's very important to have exchange of information, to have cooperation. Կարծում եմ շատ կարևոր է Սուդանի պես հեռավոր բնակավայրերի եւ Հայաստանի ԱՄՆ-ի կամ մնացյալ աշխարհի բժիշկների միջև տեղեկատվության ու փորձի փոխանակումը, ինչպես նաեւ համագործակցությունը։ Հույս ունեմ ծեր կապեր հաստատել այստեղի բժիշկների հետ, միգուցե նրանք կանից փոխարինելու, կան աշխատելու աֆրիկյան առողջապահական հաստատություններում ու հիվանդանոցներում։ Բժիշկ Կաթինային Վանաձորը դուր եկավ նրա խոսքով հետագայում եւս համագործակցելու է հայ բժիշկների հետ։ Ոլորտի բացերը միասին պետք է լրացնեն։ It was a chance to see some of Armenia. Սա հնարավորություն էր տեսնելու Հայաստանի միայնքյունը շփվելու այստեղի մարդկանց հետ։ Լսել էի, որ թե ճանապարհը եւ թե բնակավայրը գեղեցիկ է, համոզվեցի, այստեղ իսկապես շատ գեղեցիկ է։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Եվ Լոռու մարզպետարանի հաղթանակով ավարտվել է Լոռու մարզպետի գավաթ 2017 մրցաշարը։ Կրթության, մշակույթի և սպորտի վարչության կողմից մեդալով պարգևատրվել է Լոռու մարզպետը, ով էլ մեդալներ է հանձնել հաղթողներին։ Մանրամասները տեսանյութում։ Լոռու մարզպետի գավաթ 2017-ը եւս դարձավ պատմություն։ Համառ ու դիտարժան խաղերի արդյունքում առաջնության հաղթող ճանաչվեց Լոռու մարզպետարանի թիմը։ Երկրորդ տեղը զբաղեցրեց Ալավերդու թիմը, իսկ երրորդ հորիզոնականում Վանաձորի պետական համալսարանի թիմն է։ Լավագույններն ու հաղթողները պարգևատրվում են մարզի իշխանությունների կողմից։ Տրամադրությունս բարձր է, հատկապես այն առումով, ոչ միայն որ մարզպետարանը հաղթող ճանաչվեց, այլ նաեւ այն առումով, որ սա ավանդական դարձած արդեն 6-րդ առաջնությունն է, որը կարելի ասել կայացավ եւ համոզված եմ, որ մյուս տարի էլ ավելի շատ թիմեր կմասնակցեն եւ մարզի կտրվածքով աշխարհագրությունն էլ կմեծանա։ Մրցաշարի մասնակիցներն էլ խոստովանում են, որ մեծ ոգևորությամբ է սպասում այս առաջնությանը եւ առավել մեծ ոգևորությամբ մասնակցում։ Մեծ սպասումով ենք սպասում, երբ պետքա մեկ էլ 2018 թիվը գա, որ էլի գանք մասնակցենք։ Անկեղծ ասեմ, ես անգամ չէ, քանի որ համալսարանի թիմը պրոֆեսիոնալ թիմ է, մեզնից շատ ուժեղ։ Ուղղակի սպորտա բախտը մի քիչ ճպտած մեր կողմն էր։ Լավ առաջնությունները միշտ եղել է բարձր մակարդակի, այս տարի նույնպես բարձր մակարդակի առաջնությունը անցկացվեց։ Շնորհակալություն ենք հայտնում մեր թիմի անունից կազմակերպիչներին։ Միշտ մասնակցել ենք, միշտ անցած տարի մենք էինք չեմպիոնը, այս տարի հաղթեցելի ուժեղագույնը մարզպետարանի թիմը։ Տարբեր անվանակարգեր եւ տարբեր լավագույն անուններ Լոռու մարզպետը շնորհավորեց հաղթող թիմերին եւ առաջնության բոլոր մասնակիցներին։ Հաղթողներն էլ պարգևատրվեցին գավաթներով, մեդալներով եւ մարզի ղեկավարի կողմից դրամական պարգևներով։ Արթուր Նալբանդյանը խոստացավ մարզպետի գավաթին հանդիպել արդեն 2018-ին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ինչպիսին կլինի եղանակը, բոլոր տեղեկությունների մասին գիտի Էռնա Անտոնյանը։ Կարճատև դադարից հետո հետևեք նաև եղանակային կանխատեսումներին, իսկ մեր լազամբյուղն այսքանով սպառված է։ Ես հրաժեշտ եմ տալիս ու մաղթում խաղաղություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Նևադեն ստոմատոլոգիական կլինիկան եւ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։
Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մայիսի 30-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ, տարածաշրջանի որոշ հատվածներում միայն սպասվում են տեղումներ։ Մայիսի 31-ին, հունիսի 1-ին շրջանների զգալի մասում, 2-ի 3-ի երեկոյան ժամերին առանձին շրջաններում սպասվում է անձրև ու ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ քամուշ գնացում է կանխատեսվում մինչև 25 մետր վայրկյան արագությամբ։ Առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ։ Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վայրկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը հունիսի 1-ից 2-ը կնվազի 2-ից 3 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 11 ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն, հնարավոր են թույլ տեղումներ։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 13 աստիճան տաքություն, Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 23 աստիճան տաք, առանց տեղումների եղանակ կդիտվի։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 13 ցերեկը մինչև 26 աստիճան տաքություն, սպասվում է օդի ջերմաստիճանի բարձրացում 3-ից 4 աստիճանով։ Ստեփանավանում գիշերը կդիտվի 14 ցերեկը մինչև 26 աստիճան տաքություն, օրվա առաջին հատվածը տեղումնային է։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 16 աստիճան տաքություն։ Սնդիկի Սյունն առավոտյան ժամերին կգրանցի 28 աստիճան տաք, Վանաձորում էական տեղումներ չեն սպասվում։ Երևանում մայիսի 30-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, 31-ի, հունիսի 1-ի երեկոյան ժամերին սպասվում է անձրև ու ամպրոպ, 2-ի, 3-ի երեկոյան ժամերին սպասվում է ամպրոպ, առանձին հատվածներում կա կարճատև անձրևի հավանականություն, ամպրոպի ժամանակ քամուշ գնացում կդիտվի մինչև 20 մետր վայրկյան արագությամբ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 15 ցերեկը մինչև 30 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքան, ժպտացեք հաճախ, ցտեսություն։